Հարսանյաց սրահների հարկերի բարձրացումն այսօր Երևան էր բերել Չարենց ավանի հարսանյաց սրահների աշխատակիցներին։ Նրանք իրենց բողոքն արտահայտեցին Հայաստանի կառավարության շենքի մոտ։ Մինչ այդ իրենց բողոքը նրանք ներկայացրել էին ժառանգություն և օրինաց երկիր կուսակցություններին, սակայն այսօր նրանց միացան միայն ժառանգության պատգամավորները։ Հիմա դրել են ինչ-որ 6000 վարկենք, 3 տարի այդ գործը ընթացքի մեջ ա եղել, բայց մենք տեղակ չենք եղել, հիմա եկել են պահանջում են, որ պետք է մուծենք ինքներս, բայց մենք տեղակ չենք փախել։ Ակցիայի մասնակիցները հավատացնում են, որ իրենց միայն 3 են տեղեկացրել, թե մինչ այժմ սխալ հարկատեսակով են հարկվել։ Նրանցից պահանջում են սրահի համար հարկ վճարել ըստ տարածքի, անկախ այն հանգամանքից միջոցառում եղել է թե ոչ։ Արդյունքում, ինչպես ԱՄԵԿ Plus-ին հայտնեց որդի Էրիկ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության գլխավոր հաշվապահը, իրենք ստիպված են եղել շատ աշխատողների կրճատել։ Հարկային դաշտը պահանջում է ներկայացնել ելակայտային տվյալ հանրային սննդի օգտագործման համար։ Եթե ես միայն տարածքն եմ տրամադրում, իմ վարձակալության տրված սենյակում չկա հանրային սննդի կազմակերպում ոգելից խմիչ, ծխախոտ, առևտուր բառը չկա, ես ինչի համար պետք է ներկայացնեմ ելակետային Ժառանգություն կուսակցության պատգամավորների միջնորդության բողոքի ակցիայի մասնակիցները օրվա երկրորդ կեսին հանդիպեցին պետք եկամուտների կոմիտեի նախագահի առաջին տեղակալ Արմեն Ալավերդյանի հետ, ում ներկայացրին իրենց դժգոհություններն ու առաջարկները։ Լուսինե Դեմիրճյան, IPV